Հրապարակ օրաթերթ, Աննա Պապիկյան։ Պարոն Անանյան, Հայաստանում միանշանակ չընդունվեց Ադրբեջանից, նաև Ադրբեջանով ցորեն, չգիտեմ, մեզին բերելը, մարդիկ անգամ բոյկոտում են և այլն։ Ձեր իշխանության գալու պարագայում դուք ինչպես եք պատկերացնում այս Ադրբեջանի հետ առևտուրը, առևտուր կանեք արդյոք մեր հակառակորդ երկրի հետ, թե ոչ, և ձեր ծրագրից 7-րդ կետը, կարծեմ, դրամի թվայնացումը։ Խոսքը պետական ամբողջ գնումների մասին է, դուք այդպես եք պատկերացնում, որ գնումները ամբողջ պետական ապարատի պետք է լինի պետք է թվային լինի, և սա արդյոք այդ թվայնացումը իրենից երկար ինչ-որ պրոցես, դրան անցնելը երկար պրոցես չի ենթադրում, պարոն Անանյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Միշտ հիշենք, որ տրանսպորտային փոխադրումների դիվերսիֆիկացիան ցանկացած երկրի համար բնականաբար ինքը օգուտ է։ Բայց ձեր հարցը ունի երկու կոմպոնենտ, ունի տնտեսական և քաղաքական։ Առաջինը տնտեսականը նրանում է, որ եթե դու այլընտրանքներ ես ստեղծում, տարբեր երկրներից ուզում ես դիվերսիֆիկացված ներմուծումներ ունենալ, ապա դու պետք է գնահատես, թե քո ներմուծումները որ երկրից ես բերում։ Ունենալով մտքումդ, որ եթե դու, օրինակ, մենք խոսեցինք, չէ, մեր ռազմավարության ներկայացման շրջանակներում, որ ներմուծող երկիրը ըստ էության ֆինանսավորում է այդ երկրի հնան և նրա տնտեսությունը։ Մենք պետք է գնահատենք, մենք տնտեսական բաղադրիչը դրանում է, մենք արդյոք ուզում ենք, օրինակ, Ադրբեջանի հնան մեր ազգաբնակչության սպառման հաշվին ավելացնենք։ Մեր կարծիքով ոչ, չենք ուզում։ Հետևաբար այլընտրանքներ փնտրելու ճանապարհին Ադրբեջանը առաջնային այլընտրանքը չի, իմ կարծիքով։ Երկրորդը, քաղաքական առումով, երբ որ դու դեռ ունես չլուծված բազմաթիվ խնդիրներ, երբ որ դու միջազգային ատյաններում ունես հայցեր ներկայացված, և այդ հայցերը մեր կարծիքով պետք է ավելացնես և ավելի կոշտ ու ավելի հասցեական պայքար մղես, որպեսզի արցախահայության վերադարձի իրավունքի հետ կապված ունենաս ինստիտուցիոնալ հիմք, չէ՞։ Այդտեղ դու պետք է տեսնես, որ այս քաղաքական առումով դու օգնում ես այն երկրին, որը ցեղասպանական գործողություն է իրականացնել մեր հայրենակիցների նկատմամբ, դու փորձում, թույլատրում ես, որ ինքը ըստ էության իր այդ վարքագծով ինչ որ այլընտրանքային պատկեր ստանա, ստեղծի, այսինքն փակի, չէ, ու բարեգործի բան ձեռք բերի ամբողջ աշխարհով։ Էլ ինչ եք ուզում, հա, տեսեք, բենզին են մատակարարում, տեսեք, ցորեն իրենց տարածքով է գալիս, այսինքն այս վարքագծային դրսևորումը ինքը քողարկում է ըստ էության այն ոճիրը, որը իրագործվել է մեր ազգաբնակչության և մեր հայրենակիցների նկատմամբ։ Բայց էլի խնդրում եմ, ժողովուրդ ջան, եկեք տնտեսական հարցերով։ Եվ դրամի Հա, թվային դրամը, տեսեք, թվային, նախ չենք ասում դրամի թվայնացում, ասում ենք թվային դրամ, դրա մեջ տարբերություն կա։ Թվային դրամը դա երրորդն է, կանխիկ, անկախիկ և թվային դրամ։ Թվային դրամը ասում ենք, որ աստիճանաբար ամբողջ գնումների համակարգը գնալու է։ Ինչպես ենք մենք դա պատկերացնում։ Թվային դրամի կոնցեպտը իրագործվելու է էլի կարճաժամկետ, երկարաժամկետ, միջնաժամկետ, կարճաժամկետ հեռանկարներով։ Կոնցեպտը երբ որ ազդարարվում է, ինքը նաև սկսում է ռեեստրից։ Առաջնային այն ապրանքներն ու ծառայությունները, որոնք պարտադիր պետք է թվային դրամով ձեռք բերվեն Հայաստանի Հանրապետությունում։ Եվ մենք պետք է իրար հետ ընտրենք այն խոցելի պետական գնումներին, խոցելի գնումները որոնք են, որ առաջին հերթին պետք է թվային դրամով լինեն։ Օրինակ, կարող է մենք ամբողջ պետական համակարգների, ենթադրենք, վառելիքի մատակարարումը սկսենք թվային դրամով, առաջին ծիծեռնակը, հետո աստիճանաբար գնանք։ Միջնաժամկետ հեռանկարում, այո, ամբողջ պետական գնումները պետք է անցնեն թվային դրամով, որպեսզի գնման բոլոր գործարքները լինեն տենց համաժամանակեցման, ասենք, այդ բանում, չէ, ներողություն, օնլայն ռեժիմով վերահսկելի և բան, տեսանելի, traceable, ինչպես ասում են, հետագծելի։